մարմամ վիրավյանն ծնվել եմ Խաչիկի Խաչիկյուն, ես սովորում եմ Խաչիկի դպրոցում 7-րդ դասարանում։ Ապրես, շնորհակալ եմ քեզ։ Մեր դպրոցում ենք շատ մենք ֆուտբոլ ենք ամեն ընկերների հետ ֆուտբոլ ենք խաղում։ Դա ֆիզկուլտուրա ենք պարապում։ Թշնամի, որ մեզ մոտիկա մենք թշնամուց չենք վախենում։ Ինչի՞։ Բոլոր հայ մարդիկ ուժեղ են ու չեն վախենում թշնամուց։ Երազանքը որ պատերազմ չլինի, զոհեր չունենան, գերի չունենանք, բոլոր զինվորները վերադառնան իր ստրները, առաջին ցակցուց երազանքսերն էր, որ գիտարռենա, որ գնամ գիտարը պարանում քի։ Դե որ իմացանք դպրոցը, որ ճամբար, որ եկա մեր դասեր կասես, որ ճամբար է գնում, մենք շատ ուրախացանք։ Լսել եմ, որ մենք գնալու ենք ճամբար եւ այնտեղ լիքը ընկերներ ենք ունենալու, շփվելու ենք իրանց հետ, որ գիտարն ինձ ես այնտեղ կնվագեմ։ Շատ կուզեի հնարավորություն լիներ գնալ ճամբար։ Ես շատ կուզենամ այդ ճամբարում լիքը ընկերներ ձեռք բերեմ, բոլոր այդ շփվեմ։ Իսկ ինչ ես ուզում դառնալ։ Ես ուզում եմ դառնալ զինվոր։ Ինչի համար։ Որ պատերազմ լինի, որ գնանք պաշտպանենք, որ բոլոր մանուկները ուրախ լինեն։